Բայց այս երկիրը կարելի է թողել օքրե։ Արցախցի Գառնիկ Ավանեսյանը վերադառնում էր Մաղավուզից Մարտակերտի շրջանի այդ գյուղում, հին տներն են վերականգնում տեղահանված արցախցիներին տրամադրելու համար։ Վերջին օրերին հայաստանյան բարձր ամբիոններից հնչող տեքստերն Արցախի կարգավիճակի վերաբերյալ ինչպես են ընդունվում։ Ավանեսյանը փոխանցում է արցախցիների իր խոսքով նվազագույնը կեսի տեսակետը։ Այդ մտքերը կա, որ Փաշինյանը հանձնում է Արցախը, ձերքերը ուղացել Արցախից։ Ես անձամբ ուրիշ կարծիքի եմ։ Գագիկ Ավանեսյանն Արցախյան շարժման ակունքներում է կանգնած Հադրութի ընդհատակյա գործիչներից էր։ Այն կարծիքին է, որ վարչապետ Փաշինյանը բարձրաձայնում է այն, ինչ իրեն ստիպում են անել, որպեսզի կանխի այդ ամենը համախմբի մարդկանց կարգավիճակի հարցում նշաձողի իջեցման դեմ։ Ինքը թաքուն չի անում, ինքը ինչ իրան պարտադրում են, ինքը ինչ ստիպում են, ինքը միգուցե պարտավորությունը վերցրել ստորագրելի, մենք չենք իմանում, մենք հիմնում ենք այն ինֆորմացիայի վրա, որը դուրս է եկել դուրս։ Ճնշումները նստ Ավանեսյանի Ռուսաստանից ու Թուրքիա-Ադրբեջանից են, չի կասկածում այդ երկրները գործում են ձեռք-ձեռքի։ Դարերով Թուրքիային Կովկաս հրավիրող միշտ Ռուսաստանն է եղել, թե ցարականը, թե բոլշևիկյան, թե հիմա Պուտինյան Ռուսաստանը, Թուրքիայի զսպողը Ամերիկան է ու ՆԱՏՕ-ն է։ Նա անընդունելի է համարում ոչ միայն Արցախն Ադրբեջանի կազմում, այլև Ռուսաստանի հետ ինչ-որ ուղղահայաց հարաբերություններ, որը ակնարկել էր Արցախի նախագահն իր վերջին խորհրդակցություններից մեկի ժամանակ։ Ավանեսյանը հույս ունի, որ Մինսկի խմբի համանախագահները դեռ կվերադառնան Արցախի հարցին հին սկզբունքներով։ Որոշել ենք մեր գյուղի տղերքի, թե՞ ռուս խաղաղապահների, մեր զինվորների համար ժենգյալով հաց ու ծերաշկի են թխում։ Խրամորդում կանայք տակ կարկանդակներ ու ժենգյալով հաց են թխում առաջնագծի տղամարդկանց համար, հայերի ու ռուսների։ Արեգ Այշխանյանն այդ օրը Ստեփանակերտից էր հասել խրամորդ։ Ռուսներ են տղե, մի քիչ հանգիստ են, ռուսներից երի քաշվում են, էլի նես չէ, նոր որ վիրավոր կա, ռուսները ընդեղ չէին, էլի խփեցին, բայց մենք որ հանգիստ են, մեր ժողովուրդ հանգիստ է ռուսներով։ Այնտեղ, որտեղ ծնվել է Արեգ Այշխանյանը, հիմա ադրբեջանցիներն են Քարագլուխ գյուղում։ Ադրբեջանցիներ, ռուսներ, մեկ էլ մեր երեխեքը, որ այս սահմանն են պահում, որ ես մի գյուղերը չգան էլ։ Հայաստանյան ելույթները լսել է, ասում է, չգիտենք իշխանականներին հավատանք թե ընդդիմությանը, հավատում են իրենց տեսածին։ Անորոշություն կա, բայց սաղս էլ մի խոսքի վրա է, որ մենք մեր երկիրը, մեր հայրենիքը չենք լքի ու մենք Ադրբեջանի կազմի մեջ չենք մտնի, տենց է, մեր սաղի զրույցը է դա։ Հիմա ամեն մեկս մեր գործին ենք, երեխաներն իրենց դասին։ Խրամորդից եկած ազգականուհին Ստեփանակերտի իրենց տանն է, խրամորդում դասեր չկան, անվտանգ չէ։ Սա մեր դպրոցն է, այս դպրոցի բակն է, այստեղ դպրոցի ծաղկանոցներն են։ Ասկերանցի Տիգրան Գաբրելյանն ուրախ վիդեոբլոգով է փորձում ցրել Արցախի լարված մթնոլորտը։ Այսօրվա առաջին բառը քրընթանցրուշ է։ Հուվա հիշում քրընթանցրուշ բառը։ Գեյեցիկ տեսնանք։ Հարցի պատասխանը հետաքրքրեց, կարող եք համալրել Տիգրան բլոգի հազարավոր հետևորդների շարքերը։ Նա Արցախի բարբարի վերաբերյալ բազմաթիվ խաղային տեսանյութեր ունի։ Դեմոնք վերջը մենք Արցախի բարբարին ինում ատտի շատ հետաքրքիր բառեր, ոնցս է ստիլի, ու մենք այդ բառերը յորոնքանում ընտրում ենք ու տեղադրում մեր բլոգումը։ Տիգրանը պատմեց, նպատակը ոչ թե իրեն, այլ Արցախը հայտնի դարձնելն է, որ իր երկրի խնդիրները հեշտ լուծվեն։ Նաև Արցախի անբնակ գյուղերի հետ է ծանոթացնում մարդկանց։ Օրինակ մեկը Քեթուկը, որ մենք գնացել ենք, նկարել էինք, ու հետո այդ նկարելուց հետո եկան network արշավախումբը։ Տասնամյա տղան մի երազանք ունի, որ Արցախի ապագան էլ համապատասխանի այն բառին, որ ամենաշատն է սազում Արցախին, որ իր սիրելի բառն է։ Նախշունը